Պարգի երգը տոկունության և ներքին ուժի մասին է, այն ներկայացնում է պայքարը դժվարությունների դեմ և կոչ է անում երբեք չհանձնվել։ Երգում կա նաև հայերեն տող «Լույսը հոգումս վառվող ոչ ոք մարել չի կարող», որն ընդգծում է ազգային հպարտությունն ու ինքնությունը։ Նշենք, որ Պարգի Հայաստանի ներկայացուցիչը Եվրատեսիլ 2025-ում իր երգով արժանացել է միջազգային մամուլի և երաժշտական փորձագետների ուշադրությանը։ Նրա ելույթը գնահատվել է որպես հուզիչ, տեխնիկապես բարձր մակարդակի և մշակված բեմադրությամբ։ BBC-ն բրիտանական հեռարձակողը նշել է, որ Պարգի կատարումը առանձնանում է հզոր վոկալով և հուզիչ բեմադրությամբ, որը կարող է գրավել ինչպես ժյուրիի, այնպես էլ հանդիսատեսի ուշադրությունը։ Eurovision World Եվրատեսիլի վերլուծաբանները կանխատեսում են, որ երգը կարող է հասնել եզրափակիչ փուլ, ինչպես արդեն տեղի ունեցավ, և պայքարել բարձր հորիզոնականների համար։ Եվրատեսիլի ֆան ակումբների կազմակերպության անդամների նախնական քվեարկության արդյունքներով Հայաստանը գտնվում է լավագույն տասնյակում, ինչը վկայում է երգի և կատարողի նկատմամբ ունեցած վստահության մասին։ Որոնք են Պարգի ելույթի առանձնահատկությունները։ Նախ, վոկալ կատարումը։ Պարգի կենդանի կատարումը գնահատվել է որպես տեխնիկապես մաքուր և հուզիչ։ Բեմում օգտագործվել են լուսային էֆեկտներ և տեսողական լուծումներ, որոնք ընդգծում են երգի թեմատիկայով փոխանցվող հույզերը։ Թեման դիմակայության, ուժի և հույսի մասին է, ինչը համընդհանուր թեմա է և կարող է հուզել տարբեր ազգերի հանդիսատեսին։ Միջազգային վերլուծաբանները կանխատեսում են, որ Հայաստանը կարող է բարձրացնել մեծ հորիզոնականներ։ Նախատեսվում է 6-րդ տեղը, սակայն եթե ելույթը լինի անթերի և կարողանա հուզել հանդիսատեսին, հնարավոր է նաև ավելի բարձր հորիզոնականներ։ Պարգի երգը Եվրատեսիլ 2025-ում համարվում է խոստումնալից մասնակցություն Հայաստանի համար։ Միջազգային արձագանքները դրական են, և ելույթի հաջողությունը կարող է ապահովել բարձր արդյունք։ Երգը ներկայացնում է ժամանակակից փոփ երաժշտության և էթնո մոտիվների համադրություն՝ ընդգծված դաշնամուրային ու էլեկտրոնային հիմքերով։ Երգի կառուցվածքը հանգիստ բացումից դեպի հզոր քորուս ստեղծում է հուզական զարգացում, որն ամբողջությամբ արտացոլում է հայացք անցյալից ապագայի թեման։ Երգի միջնամասում օգտագործվում է հայկական դուդուկի հնչերանգ, ինչը Հայաստանը ներկայացնում է ինքնատիպ ու ճանաչելի ձևով։ Պարգի բեմադրությունն արժանացել է բարձր գնահատականի։ Պարային բեմադրություն չկա, ինչը ըստ բրիտանական լրագրող Ջեյմս Հերնի եղել է ճիշտ ընտրություն, քանի որ թույլ է տալիս լսարանին կենտրոնանալ միմիայն երգի խոսքերի ու երգչի հույզերի վրա։ Երգի ընթացքում ետնապաստառի վրա ցուցադրվում է շարժապատկերներ, ինչը խորհրդանշում է վերածնունդ։ Միջին միավորներ սպասվում են ժյուրիից։ Նախնական փորձնական քվեարկություններով հանրային քվեարկությամբ հավանական են բարձր միավորներ, հատկապես սփյուռքի երկրներից՝ Ֆրանսիա, Բելգիա, Նիդերլանդներ, Լիբանան։ Մարտին Դյումեն գրել է. «Պարգի երգը դասվում է այն կատարումների շարքին, որոնք կարող են մեծ ազդեցություն թողնել հզոր բեմադրության շնորհիվ։ Բուքմեյքերների մոտ Հայաստանի շանսերն են։ Հիմնական բուքմեյքերների գնահատականներով Հայաստանը զբաղեցնում է 8-րդ հորիզոնականը հաղթանակի հավանականությամբ։ Հավանական հաղթանակը գնահատվում է մոտ 3,2%, իհարկե միջինացված։ Սա բավականին բարձր ցուցանիշ է՝ հաշվի առնելով մասնակից երկրների ընդհանուր թիվը»։ Պարգի բեմային հագուստը պատրաստվել է հայ դիզայներ Արամ Նիկոլյանի կողմից հատուկ Եվրատեսիլի համար։ Դրանում համադրված են թափանցիկ տեքստիլ, արծաթագույն շերտեր և մինիմալիզմ, որը թույլ է տալիս վոկալին մնալ ուշադրության կենտրոնում։ Բեմային կերպարը համարվում է սիմվոլիկ վերածնունդ անցյալի ցավից դեպի նոր սկիզբ։ Պարգն իր երգում ներկայացնում է անձնական պատմություն, որը վերաբերվում է ոչ միայն իր, այլև շատ հայերի վերապրածին։ Երգը խորհրդանշում է նաև հայ ժողովրդի պայքարն ու գոյատևման ոգին, ինչը միջազգային դիտորդների կողմից կոչվել է զգացական դիվանագիտություն։ Հայկական համայնքի աջակցությունը Սփյուռքում, Փարիզ, Լոս Անջելես, Բեյրութ այս քաղաքներում հայ համայնքը ակտիվ քարոզարշավ է իրականացնում աջակցելով Պարգին։ Սոցիալական ցանցերում հրապարակված են բազմաթիվ տեսանյութեր։ Այս աջակցությունը կարող է զգալի ազդեցություն ունենալ հանրային քվեարկության վրա, հատկապես Եվրատեսիլում հայտնի բարեկամական ձայների տրամաբանության շրջանակում։
Իսկ այժմ միջազգային մեդիայի անդրադարձերը Guardian-ը նշել է, որ Հայաստանը վերջապես գտել է նոր ձայն միջազգային մակարդակի կատարող, որը կարող է անխոս ներկայացնել ժամանակակից Արևելքը։ Der Spiegel Գերմանիան գրել է. «Պարգը բեմ է բերում այն հուզական էներգիան, որին հազվադեպ ենք ականատես լինում Եվրատեսիլում, նրա հայացքը պատմում է հազարավոր բառերի փոխարեն»։ Eurovision-ի յութուբյան ալիքում, որն ունի միլիոնավոր հետևորդներ, պարգի կատարումը ստացել է հազարավոր դրական մեկնաբանություններ, այնպես որ չմոռանաք հենց այսօր քվեարկել մեր մասնակցի օգտին և հուսով ենք, որ կանխատեսումներ կիրականանան և մեր մասնակիցը կգրավի բարձր հորիզոնականներ։ Իհարկե, մասնակցությունն արդեն հաղթանակ է, բայց նաև առաջին հորիզոնականի սպասումով։